Ողջույն սիրելիներս։ Եթե դուք սկսում եք նոր բիզնես, դուք պետք է լինեք հոգեպես պատրաստված, համառ եւ իհարկե վստահ։ Իհարկե այդ հարցում կօգնեն նաեւ ձեզ լուսնային օրերը, որպեսզի ճիշտ օր սկսեք նոր բիզնես։ Եվ այսպես ես կներկայացնեմ միայն բարենպաստ օրերը։ Եվ իհարկե ուշադրություն դարձրեք լուսնային օրերին, քանի որ ոչ միշտ է որ լուսնային օրերը փոխվում են առավոտյան, այլ հնարավոր է, որ լուսնային օրը լինի օրվա կես կամ օրվա ավարտին։ Եվ այսպես, բարենպաստ օրերն են նոր բիզնես սկսելու համար. Ապրիլի 24-ը, 25-ը եւ 26-ը, լուսնային 5-րդ, 6-րդ եւ 7-րդ օրերը, ապրիլի 28-ին, լուսնային 9-րդ օրը, ապրիլի 30-ին, լուսնային 11-րդ օրը։ Լավ օրեր են բիզնես սկսելու համար. Ապրիլի 1-ին, 12-րդ լուսնային օրը, ապրիլի 23-ին, լուսնային 4-րդ օրը, ապրիլի 27-ին, լուսնային 8-րդ օրը եւ ապրիլի 29-ին, լուսնային 10-րդ օրը։ Չեզոք օրեր են բիզնես սկսելու համար։ Ապրիլի 2-ը, 3-ը, 4-ը, 5-ը, 6-ը։ Լուսնային 13, 14, 15, 16 եւ 17-րդ օրերը։ Եվ ապրիլի 20-ը, 21-ը եւ 22-ը լուսնային առաջին, երկրորդ եւ երրորդ օրերին։ Այսքանը սիրելիներս, մնացած օրերը անբարենպաստ են եւ վատ օրեր են եւ շատ վատ օրեր նոր բիզնես սկսելու համար, որոնք բնականաբար առաջ չեն գնա։